Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան Խոհանոցն է, շատ շնորհակալ եմ, որ հետևում եք մեր հաղորդումներին, բարեկամներ, մեր հաղորդումները հենց ձեզ համար են, ձեր խորհուրդները եւ ձեր առաջարկները օգնում են մեզ եւ եւս մեկ անգամ շնորհակալություն ունկնդիր լինելու համար։ Բարեկամներ, շարունակում ենք ձեզ ներկայացնել ուտեստներ մեր ազգային խոհանոցից, աշխարհի ամենահամեղ եւ ամենաբազմազան, ամենաարևաբույր խոհանոցից։ Եվ այսպես բարեկամներ, այսօրվա ներկայացվելիք ուտեստը մենք պատրաստելու ենք իմ հյուրի հետ, իսկ իմ հյուրն է հայ-խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հազարական կազմակերպության խորհրդի անդամ, Ազնավուր ռեստորանի ավագ խոհարար, մեր լավ բարեկամ Զվարթ Գասպարյանը։ Ողջույն Զվարթ։ Բարի լույս։ Ինչպե՞ս ես։ Շնորհակալություն, լավ։ Շատ ուրախ եմ, որ նորից եւս մեկ անգամ համաձայնվեցիր եւ չմերժեցիր իմ հրավերը։ Գործերը լավ են։ Շնորհակալություն։ Տրամադրությունը տեսնում շատ բարձր է։ Շատ լավ։ Ինչ ենք պատրաստելու։ Պատրաստելու ենք թագավորական լոր։ Թագավորական լոր։ Ինչ մթերքներ են։ Օգտագործել են արքաները։ Նախորոք լորը լվացվել է, մշակվել, այն դրվել է սոուսի մեջ։ Սոուսը կբացատրենք, թե ինչ սոուս էր, չէ՞։ Այո, մեղրով, սոյայի սոուսով, աղ, սև բիբար եւ սեր ու ջերմություն։ Մի քիչ էլ ձետ։ Լավ։ Սա համեմված լորերն են։ Այն 30 րոպե ամենակիչը պետք է մնա սոուսի մեջ, որ կարողանանք օգտագործել։ Հիմա անցնենք միջուկին։ Միջուկի համար պետք է օգտագործենք հավի լյարդ։ Լյարդ, այո։ Այն կկտրտենք խորանարդիկներով։ Ես տեսնում եմ այստեղ խնձոր, այստեղ տեսնում եմ բեկոն կամ ինչպես ասում են խոզապուխտ։ Այո։ Խոզապուխտ։ Մենք այն վերջում պետք է փաթաթենք։ Տապակը տաքանալուց տաքանա ավելացնում ենք ձետ։ Ես որ խնդրեմ դու կկտրտես սոխը։ Սոխը կկտրտեմ, սոխը, ես հենց պատրաստվում էի։ Ես էլ կկտրտեմ Ես արդեն քիչ էր մնացել հուշեի, որ սոխ չկա, որ ես կտրատեմ։ Բոլորը միայն սոխ են վստահում։ Ինչ ձև պիտի կտրատեմ։ Բնականաբար ավելի դժվար գործերն ենք տալիս ձեզ։ Ինչ ձև պիտի կտրատեմ, մանր։ Մի քիչ ավելի մանրոտ, խորանարդիկներով։ Մանր խորանարդիկներ, շատ լավ։ Զվարթ ջան, մենք վերջերս նախորդին իրականացրինք տոնածիսական ուտեստների ցուցահանդես փառատոն հացալերներում։ Այո։ Եվ դու այնտեղ ներկայացրիր Մեծ սպասը։ Մեծ սպասը ներկայացրիր։ Այո։ Այ ինչ տպավորություններ ունես այդ միջոցառումից։ Իհարկե շատ դրական էր, տպավորությունները շատ լավն են։ Այնպես չէ, որ դա ես զուտ իմ կարծիքն եմ հայտնում, դա զգացինք նույնիսկ մեր ժողովրդի արձագանքից, այս անգամ ավելի շատ, նրանք արդեն սովորել էին այն ինչ որ մենք ունենք, համեմատաբար, բոլորի ճանաչում էին, տաղավարները ճանաչում էին, եւ այդպիսի դեպք եղավ օրինակ, որ մարդը, հյուրը, մեր հայրենակիցները, ասենք փնտրում էին օրինակ մեծ պահքի տաղավարը կամ տրնդեզի տաղավարը, այդպիսի ինչ որ մի բան լսեցիր։ Ճիշտն ասած այդպես չլսեցի, բայց այ որ մոտենում էին, անպայման ուզում էին ասում են, այ ես սպասս տոլմա եմ ուզում, ուրա որտեղա չեմ գտնում։ Իսկ հաջորդ հարցս, այդ մոտենալով տաղավարներին, մենք չէինք գրել այս անգամ տաղավարը, որ տոնն է ներկայացնում։ Ժողովուրդը ինքը հասկանում էր, թե սա որ տոնն է։ Բնականաբար, որ արդեն ուտեստներից էր երևում։ Ուտեստներից հասկանում են։ Ուրեմն մենք մեր նպատակին հասել ենք, կամաց հասնում ենք։ Ընկալելի է դառնում, շատ լավ։ Ահա, սա պիտի տապակենք, թե սոխը պիտի սկզբից տապակենք։ Սոխը սկզբից տապակենք։ Լավ, եւ ուտեստը, փաստորեն մենք սոխով պիտի տապակենք հավիլյարդը։ Այո, ես խնձոր։ Խնձոր ես երևի թե այս ինչ չափս կտրատեմ։ Թող լինի էլի խորանարդիկներ։
Այսպես։ Ահա, տապակվեց արդեն սոխը։ Խնձորը բավական է։ Խնձորը բավական է։ Ես ավելացնեմ Լյարդը։ լյարդը։ Ուրեմն համեմ ենք այն Համեմում ենք աղով, աղ, սև, պղպեղ։ իսկ քո կարծիքով մի քիչ կարակը կարող է խանգարել ամեն ինչին։ Իհարկե չի խանգարի, մի քիչ Չի խանգարի, իհարկե չէ։ ոչ։ Մանավանդ եթե կարակը որակել է, չէ։ Այո։ Ավելացնենք խնձորը։ Խնձորը, այո։ Արդեն տապակվել է։ Հիմա ուղղակի մի փոքր մշկանկույս ըքերենք մեջը, քերիչով, որ խնդրեմ կտաս տետրակ ջան։ Իհարկե, իհարկե, դրա։ Մաշկ ընկույս։ Զգացիր բուրմունքը։ Այո, շատ համա, պոտը։ Մաշկ ընկույսը բարեկամներ պիտի հուշեմ ձեզ, ահա այս ընկույզն է, որը միևնույն ժամանակ գործածական լեզվով մենք ասում ենք մուսկատնի արեղ, մուսկատ ընկույզ։ Վերջ, պատրաստ է։ Անջատենք։ Այո, Հիմա ինչ ենք անելու։ հիմա պետք է լցնենք։ Որ խնդրեմ գթալը կփոխանցես այդ։ Այո։ Թեկուզ մի քիչ տակ։ Վաու։ Մինչ մենք կդնենք ջեռոցը, Ինչ պիտի անենք։ տապակում ենք կարտոֆիլ, Ինչի համար։ որպես խավարդ, Որպես խավարդ։ որպես խավարդ։ Քանի րոպե պիտի մնա եւ ինչ ջերմաստիճանով։ 200 աստիճան ջերմաստիճանում 15-ից 20 րոպե։ 15-ից 20 րոպե։ Ուղղակի մենք այն կփակենք ֆոլգայով, որ չայրվի անմիջապես։ Վերջում 5 րոպեն կբացենք, որպեսզի կարմրի։ Ծածկում ենք փայլատի թեղով Այո, եւ ջեռոց 200 աստիճան եւ 15 րոպե, 15 րոպե։ Եվ ասեցիր, որ սոխը շրջանակների, հա։ այո։ Շրջանակներով կտրտում ենք, այն թաթախում ենք ալյուրի մեջ։ Ալյուրին ավելացնում ենք մի քիչ համեմունք, մի քիչ աղ, Հետաքրքիր է։ մի քիչ աղ, մի քիչ սև բիբար, մի քիչ կարմիր բիբար, ու այն խառնում։ Տեսնես, որ խոհարարն է արքաների համար պատրաստել այս ուտեստը։ Մենք սոխը սրա մեջ կթաթախենք, մի քիչ ձեթ, մի քիչ կարակ ավելացնենք տապակելու համար կարտոֆիլը։ Որ ես մի հատ էլ կտրեմ, կարծես կարտոֆիլը շատ մեծ էր։ Ուտ ստացար։ Էլի զույգ։ Եթե բերանը փակենք ավելի շուտ։ Տապակվի։ Բերանը կփակենք, մի քանի րոպե մեզ կպահանջվի կարտոֆիլը տապակենք, կարտոֆիլը տապակելուց հետո արդեն սոխերը կտապակենք եւ կհավաքենք ուտեստը։ Մինչ այն 15 րոպեն, որ պիտի ջեռոցում թխվեր լորերը, մենք պատրաստեցինք նաեւ խավարտը, խնդրեմ Զվարթ։ Սա դեռ չեմ բացում, ուզում եմ վերջի պահին բացեմ, թե պիտի սա սկզբից բացեմ։ Բացենք։ Բացեմ։ Շատ։
շատախորժալի տեսք եւ բույրը, որ անմիջապես տվեց, շատ համահունչ բույր էր։ Դե արքաները գիտեն ինչ են ճաշակել, էլի զվար, չէ։ Երևի թե։ Ես հանեմ։ Հավանաբար այս ուտեստի շուրջ շատ ու շատ հարցեր են լուծվել, չէ։ Դե արքաները հոմյան չեն ճաշակում։ Սեղանի շուրջ նաև խոսում էին, երկրների ճակատագրեր են որոշվում, չէ։ Բնականաբար սոխը։ Ալրապատած եւ տապակած սոխ ունեցանք։ Ինչ որ մի կանաչ շտրիխ։ Կանաչ շտրիխ, նանա էին սիրում, չէ՞ շատ։ Բարեկամներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Ուզում եմ, որ միշտ հանդիպենք եւ այդ հանդիպումները լինեն արդյունավետ։ Արդյունքը լինի այն, որ մենք լինենք ել ավելի առողջ, ել ավելի երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք։ Եվս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ստեսյուն բարեկամ։ Թագավորական լոր, լոր 3 հատ, հավիլյարդ 200 գրամ, սոխ 70 գրամ, խնձոր 50 գրամ, կարտոֆիլ 100 գրամ, ձեթ 20 գրամ, կարագ 30 գրամ, աղ, սև պղպեղ, մշկնկույս։ Բարի ախորժակ։